Երբ սովորական մի բարի լույսից աշխարհն ավելի բարի է դառնում։ Ինչու են մարդիկ աշխարհը խառնում։ Եվ ինչ են ուզում մեկը մյուսից։ Երբ կա աշխարհում երաժշտություն, և կա երկնքի ու հողի միջև մի կապույտ-կապույտ, մի կանաչ-կարմիր անիմանալի հրաշք հաշտություն։ Էլ ի՞նչ ես ուզում դու այս աշխարհից, գրողի տարած ինքնապաշտություն, դու ոգու ծարավ ու երաժշտություն։ Փոխանակ ինքդ քո եսին բախվես, կրունկի վրա ճռինչով բացվես, լցվես աշխարհով այս հրաշալի և այս աշխարհի երաժշտությամբ, ճգնում ես լցնել աչքերն աշխարհի, քեզնով, քո եսով ու քո երաժշտությամբ։ Դու, որ չես ուզում ճանաչել ոչինչ, դու, որ կարող ես այս երկինքը ջինջ, այս գետինքը տալ մի կաթիլ փառքի, ըստ իմ գոյության սրբազան պարտքի, ես քեզ լավ գիտեմ, ճանաչում եմ քեզ։ Այս լավ աշխարհը խառնող մատներից, աչքից, ականջից և մինչև անգամ քո յոթը պորտի մազարմատներից։ Ճանաչում եմ քեզ։ Բայց ամեն անգամ ամեն ինչ տեսած իմ ճանապարհին, առնելով լավը ու տալով բարին, նույն հարցն եմ տալիս ինձ ու աշխարհին։ Ինչու են մարդիկ աշխարհը խառնում և ինչ են ուզում մեկը մյուսից։